հաղթանակին հասնելու համար պետք է աշխատել։ Աշխատել ամեն օր, ամեն ժամ, ամեն վարկյան։ Հաղթել, քանզի պատմությունը հիշում է միայն հաղթողներին։ Բայց հաղթանակը դեռ վերջը չէ, այլ նոր հաղթական ճանապարհի սկիզբ։ Ucom-ը գործարկում է Հայաստանում առաջին 4G Plus ցանցը և անցնում նոր արագությունների, մինչև 250 մեգաբիթ վարկյան ինտերնետ կապի միասնական օպերատորից։